ուշադրություն։ Այս տարվա առաջին մեծ անակնկալը Armenia TV-ի կողմից։ Միջազգային ամենահեղինակավոր երաժշտական մեգանախագիծը վերադառնում է։ 3 եթերաշրջան եւ 3 հզոր ձայն։ Մաշա Մնջոյան, Աննա Խանչալյան եւ Ռաիսա Ավանեսյան։ Մեկնարկում է Հայաստանի ձայնը նախագծի 4-րդ եթերաշրջանը։ Այս մեկը չպետք է ասեն։ Ճանապարհ դեպի մեծ բեմ, որը կարող ես անցնել քո մարսչի հետ միասին։ Հայտագրվել կարող են 16 տարեկանից բարձր բոլոր ցանկացողները, ինչպես Հայաստանից, այնպես էլ արտերկրից։ Հայտագրումը սկսված է։ Համեցեք Armenia TV կամ գրանցվեք online։ Հայաստանի ձայնը, բարի գալուստ ձայնի գերակայության տիրույթ։